Ես քաղաքի տերը ու բոլորդ իմացեք։ Ես քաղաքի տերը ես եմ։ Սրա համար էլ մեզ հավաքել ստեղ, Աշոտ։ Ես ի՞նչ եմ նշանակում։ Ես այն եմ նշանակում, որ սրանից հետո, եթե որևիցե մեկը նման բան ասի, այսօր եմ գցելու։ Բայց ես բեստրիդելա։ Խնդիր ունեիր կորյունի հետ, տաներ ուրիշտեղ լուծեիր խնդիրդ։ Ընես մի արա, որ քո հետ է պրոբլեմ ունենամ, Դավիթ։ Ինչի համար ես մեզ կանչել։ Կանչել ես, որ տենանք, որ կորյունին սպանում ես, վախենանք։ Լսի արա, խոսալուս տոնը փոխի իմ հետ։ Դու չես ես քաղաքի տերը, ես քաղաքի տերը, էստեղ ապրող ամեն մի հայն է, դու ես քաղաքի տերը չես դառնալու։ Սենց տեմպերով դու երկար չես ձգի։ Դու ես կես պրիզնակ չեմ գալիս, չեմ էլ գալու, էդ լավ իմացի։ Այսօր իմ թիրախը կորին էր, իսկ քեզանով ես հետո կզբաղվեմ։ Տիկինս է դա, ամեն օր էստեղ գալով գործին օգուտ չեք տա։ Գնացեք տուն, եթե ինչ-որ կարևոր նորություն լինի, մենք ձեզ անպայման տեղյակ կպահենք։ Դուք ին որդու սպանողին չգտաք, և այս սպանողին է չեք գտնի։ Ավելի շուտ ցանկություն չունեք գտնելու։ Ձեր որդու սպանության գործով ես չեմ զբաղվում։ Իսկ Եվա Անտոնյանի գործը ես ձեզ խոստանում եմ բացահայտել։ Երբ ես դեռ որքան պետք է տանջվեմ, որ իմանամ այդ անաստվածի անունը։ Դե մենք ամեն ինչ անում ենք, որ… Դուք ոլորտ էլ նույնն եք ասում։ Անգիրարած կրկնում եք այդ նախադասությունը, չհասկանալու, թե որքան դժվար է մեզ լսել այդ։ Տիկին Սեդա, ցավում եմ, բայց ոչ մի բանով չեմ կարող ձեզ օգնել։ Խնդրում եմ, գնացեք տուն։ Չեմ ուզում։
Չեմ ուզում տուն գնալ։ Առանց Եվայի տունը դատարկ է։ Չեմ ուզում։ Հասկանում եմ, բայց ոչինչով չեմ կարող ձեզ օգնել։ Ներեցեք։ Գտիր դրան տղաս, գտիր ու խիստ պատժիր, գտիր։ Կգտնեմ, անպայման կգտնեմ։ Հարևանն ասաց, թե ոնց հատեսել, որ առավոտյան մեքենայով դրսենեկը գնացել են։ Չհարցրեցիր, ուր են գնացել։ Հարցրեց Նորա ջան, բայց իրենք էլ տեղ չէին։ Ստիպված պետք է սպասեմ, մինչև վերադառնան։ Իսկ եթե չվերադառնան, ուրեմն վաղը կգամ, ու այնքան կսպասեմ, մինչև գան տուն։ Նորա, դու չես ուզում ինձ ճիշտ ասել։ Ինչ ճիշտ։ Թե ինչ կապ ունես այդ ընտանիքի հետ։ Կարա ջան, ես քեզ ամեն ինչ ասել եմ, չէ՞։ Նորա ջան, ես լուսնից չեմ իջել։ Ու շատ լավ զգում եմ, որ դու ինչ-որ բան ստում ես։ Դու ինձ ճիշտ ասա, ինչ կապ ունես այդ ընտանիքի հետ։ Կարա ջան, շատ մերսի, որ եկար, տան տեղը ցույց տվեցիր, հիմա կարող ես գնալ։ Չէ, Նորա ջան, տենց չի լինի։ Ինձ կանչեցիր, ուզածդ արեցիր, հիմա ինչ ես հանգիստ կարող եմ գնալ։ Դու ինձանից հեշտ պրծնողը չես։ Եթե ուզում ես, կարող ես մնալ, ինձ համար ավելի լավ, կզրուցենք, ժամանակը շուտ կանցնի։ Չէ, մնալը հաստատ կմնա, մինչև դու ճշմարտությունը չասես։ Չես հասկանում, Կարա, որ ոչ մի ճշմարտություն չկա։ Նորա ջան, ես համոզված եմ, որ դու իր բարեկամներից մեկն ես, բայց ավելի շատ հակված եմ այն մտքին, որ դու իր նախկին կինն ես, Նորա։ Տենց բան չկա։ Նորա, դու ինքդ էլ չես պատկերացնում, թե ես ինչքան շատ գիտեմ իրանց ընտանիքի մասին ու ինչքան կարող եմ քեզ օգնել։ Ինձ էլ պատմի, ես էլ իմանամ։ Չէ, հիմա դու ինձ ամեն ինչ կխոստովանես, դրանից հետո նոր ես կպատմեմ։ Դե։ Լավ, ես քեզ ամեն ինչ կպատմեմ։ Բայց դու ինձ պետք է խոստանաս, որ դա կմնա միայն իմ ու քո մեջ։ Ինչի մասին է խոսքը։ Ինձանից բացի ոչ ոք չի իմանա։ Ես քեզ դա խոստանում եմ, Նորա։ Լավ։ Իրանի Անին, որ մայր ունի։ Անեիտ ինձ համար երբեք չի կարող մայր դառնալ։ Նա ինձ երբեք չի սիրել այնքան, որքան Անին։ Իսկ Եվան սիրում էր, եթե ողջ լիներ, նրանց փոխարեն հիմա մենք այնտեղ նստած կլինեինք, եթե ողջ լիներ, ես վերջապես մայր կունենայի։ Մայր։ Բա հիմա ինչ ա լինելու, Աննա ջան։ Դե հիմա Կորյունը փորձելու ապացուցի, որ անկեղծ է, ու փորձելու էլ դիլին լավ հայր։ Ո՞նց։ Բացարձակ գաղափար չունեմ տիկինդոները։ Թող ինքը մտածի, թող հետաքրքրվի ու իմանա, թե հայրերը սովորաբար ինչ են անում իրենց զավակների համար։ Ես Կորյունին չեմ ճանաչում, բայց կարող եմ ասել ինչ առաջարկելու։ Նվերներ, հանգարժեք և փող։ Արդեն առաջարկել է, բայց ես չեմ ընդունել, որովհետև ինձ իրանից դա պետք չի։ Ջերմությունը պետք,
Չէ։ Ուզում եմ, որ ինքն էլ ինձ վերաբերվի նենց, ոնց Դավիթն է իր աղջիկներին վերաբերվում։ Դավիթս, Դավիթս լավ հայրը։ Շատ։ Ասելու եմ Կորյունին։ Ինչ ես ասելու։ Որ Դավիթից օրինակ վերցնի ու իմանա, թե ինչ է նշանակում լավ հայր լինել։ Ոնց եմ կարոտել Դավիթից, երեխեքին։ Տեսնես ինչ են անում, անհանգիստ է։ Մտածում եք, որ Նորան նրանց գտած չլինի։ Աստված չանի։ Կարևորը, որ Դավիթը տեղյակ է, որ Նորան այստեղ է։ Ինքը արդեն կորոշի, թե ոնց անի, որ երեխաներին հեռու պահի նրանից։ Ախր ես չեմ ուզում, որ Դավիթս նրան տեսնի։ Տղես այդքան բաների միջով անցել։ Ախ, Դավիթ ջան, Դավիթ։ Դավիթ ջան, ես էլ մտածեցի ամբողջ գիշեր քեզ բաժնում կպահեն։ Քեզ շուտ են բաց թողել։ Երկու ժամից ավել է։ Ձերբակալեցին Աշոտին։ Դո չէ, հա։ Տիկնապային էին ձերբակալել, բայց դրան էլ ես հայերևում բաց կթողնեն։ Ինչի ես տենց վստահ։ Դե որովհետև տիկնապայի մոտ ատրճանակ էր, իսկ Կորյունին դիպուկարն է սպանել։ Ինչ անսպասել եղավ էդ ամեն ինչը։ Մինչև բաժին հասնելը շոկի մեջ էի։ Ես վաղուց գիտեի, որ Աշոտը Կորյունի վրա ատամ ունի, բայց որ այս ձևով հարցերը կլուծի, ինձ համար էլ էր անսպասելի։ Սկզբում, որ ներս մտանք, զգում էի, որ լարվածություն կա, բայց շատ լավ կազմակերպած էր ամեն ինչ։ Դե Աշոտը ջահել ժամանակ ֆոկուսնիկ էր, այնքան մարդկանց գլուխա կերել, որ բայց ոչ մեկին չէին գտել։ Ոնց արելի, ինչ արելա, միատ հետք չի թողել։ Փաստորեն փորձած միջոց էր։ Կոնկրետ տենց բան արել է, թե չի արել, չգիտեմ, բայց որ լավ էր կազմակերպած ու մտածված էր արած ամեն ինչը, էդ հաստատ։ Այսինքն ստացվում է, որ Աշոտը մաքուր է, հա՞։ Տենց է ստացվում։ Ոստիկանությունում վստահ էին, որ Կորյունի գլուխը Աշոտն է կերել, բայց վերջում պարզվեց, որ ապացույց չկա, ոչ մի ապացույց չկա։ Դες Կորյունի մեռնելը իմ սրտով էր, բայց ոնց հասկանում եմ, Աշոտը ավելի վտանգավոր մարդ է։ Դե Աշոտի հնարավորությունները մենակ Հայաստանով չեն սահմանապատվում, Ամերիկա, Ռուսաստան, Եվրոպա, Աշոտը շատ մեծ շրջապատի տեր է։ Իզուր հետ այդպես թարսվեց իր Դավիթ, նրա նմանների հետ տենց պետք չի։ Արման ջան, տենց տականքները մտածում են, որ այս քաղաքը իրենցն է։ Աշկերտ դեմ Սևան մայ տենց բան եմ լսում, բայց դու մի մտածի, դրանց դեմ նառնելու ձևն էլ կա։ Տուն ենք գնում։ Հեռախոսը անջատած էր, Արման ջան, միացնեմ, զանգեմ մորս, տենամ ինչ նորություն կա, որ միասին կորոշենք ու մենք գնում։ Լավ։ Օգնեմ ձեզ տիկին դոները։ Չէ, Աննա ջան, պետք չի։ Մայրը կոչվում։ Ինչ ես անում, այ կնիկ։ Հասկացում եմ, որ վերկանաս ու տունը մաքրես։ Ես պարապ չեմ։ Ես այդ զիբիլը ձեռքիցդ կվերցնեմ ու պատուհանից դուրս կշպրտեմ։ Հլե փորձի։ Նորա աղջիկ, իմ տունը քեզ համար հյուրանոց չի, որ ամբողջ օրը վեր ընկնես ու փող չանես։
Եթե քո տունն է, դու էլ արա։ Բա դու ինչ անես։ Հա՞, դու ինչ անես։ Մենակ ուտես, խմես, քնես ու նստես խաղաս հեռախոսով հետ։ Ես հեռախոսով չեմ խաղում։ Բա ինչ գրող ես անում։ SMS եմ գրում։ SMS եմ գրում։ Վերկաց։ Վերկաց, ես հետ եմ։ Լսի, վերկաց, փոժի խեղտում ես, մեղքը երխեդ։ Շնչում ես, դու մայր ես թե չէ, վերկաց։ Եթե այդքան երեխու մասին մտածում ես, ուրեմն մի գոռա։ Նոր աղջիկ, վերջին անգամ եմ ասում։ Վերկաց։ Լրիվ գժվել ես, չես կարում հանգիստ ապրես, զզվծրեցիր էլի արդեն։ Չէ, ո՞նց հանգիստ ապրեմ, ամբողջ տան հոգս է ուսերիս, տուն, լվացք, ճաշ, որ մեկն ասեմ, անով էլ հարս ես կոչում։ Սկեսուր մայրիկ, ես երեխա ունեմ, ու իմ գործը իմ երեխային խնամելնա, մնացած ոչինչի հետ ես գործ չունեմ, եղավ։ Խնամելնա, տեսնում եմ ո՞նց ես խնամում։ Դուրդ չի գալիս, ինքը տարա։ Ես այդ երեխու համար ավելի շատ բան եմ անում, քան դու։ Քեզ ասում եմ, ցածր խոսա, կարտնանա հեսա, հազիվա քնել։ Հազիվա քնել, որ հիվան չլիներ, հազիվ չեր քնի։ Ես էլ քեզ ասում եմ, դուրդ չի գալիս, ինքդ խնամ, եղավ։ Իսկ ես քեզ վերջին անգամ եմ ասում, շարժվի տեղիցդ, վերկաց, վերկաց տունը մաքրի, հետո էլ երեխու շորերը լվա, կուտակվելա։ Կյանքս կերարելի, այ կնիկ, թող հանգիստ ապրեմ, աննորմալի մեկը։ Աննորմալ ասել է ովա, հիստերիկ հիվանդ։ Դու գնաց։ Ներվերս չեք։ Նորա! Նորա! Ես քո հարս ասում եմ։ Այ քեզ բան, Կորյունին են սպանել։ Ինչ է եղել։ Կորյունին են սպանել։ Երբ, որտեղ։ Ինչ-որ ռեստորանում։ Հա, ինչ տեսար։ Նկարները։ Ապրես, արդարացրեցիր։ Շնորհակալ։ Դե հիմա պատմի, դնամ հեռախոսով ինչ էիր զարանցում։ Կորյունի փաստաբաններ եկել բաժին, զրուցում էինք ու կարևոր բան իմացա։ Ինչ։ Էն որ Կորյունի ամբողջ ունեցվածքը մնացել է աղջկան, նենց որ դու չես կարա քեզնով անես։ Եթե իհարկե աղջկան էլ չես ուզում հոր հետևից այն աշխարհ ուղարկես։ Խիետ ապուշ աղջիկ ուներ։ Հա, ինքն էլ չգիտեր, սկզբից ռադարես գնաց, հետո քաղաքականություն մտնելու համար ստիպված հայրություն ճանաչեց, որ ժողովրդի աչքին լավ է երևը։ Թանել չէ փրթած մածուն, այդ խելքով ուզում էր քաղաքականություն մտներ ու հաստատ կմտներ, հա, եթե դրա ունեցվածքի վրա ստկած ունեմ համո։ Ինձ այդ Կորյունի մահն էր պետք, իր ունեցվածք ինձ պետ չի։ Հլը դրան տես է, հլը դրա աղջկան նա, ինչ բախտ ունի, ամբողջ կյանքը աղքատ ապրեց ու մի օրվա մեջ դարավ մեծ հարուստ, մի ադան չեր ուզում հորը ընդուներ։ Մոռացի դրա աղջկան ու հեռու մնա դրանից, որ ավելորդ գլխացավանքի մեջ չմտնես։ Արդեն մոռացա։ Հիմա ինձ Դավիթն է պետք, կարևորը Դավիթն է, իմացի որտեղ ապրում, երբ է գալիտում, ում է դա շփվում, ինչ ա ուտում, քանիսին ա քնում, ամեն ինչ Դավիթի մասին։ Արջկա, վաղվանից կնստեմ Դավիթի պոչին։ Եթե ինչ ես ի ծաղում, Կորյունի դեմքը հիշեցի։
Սատկած վիճակում։ Չէ, մինչև սատկելը։ Գիտեր չէ ինչ էր ասում։ Բա սաղ տղերքին հավաքում է, զենքը տալիս է, ձեռները մտնում են ռեստորանի շրջապատում, որ պետք է եղած ժամանակ մտնեն ներս։ Դրա համար էր արխային եք, հա։ Ես քե հետը զենքել չէի վերցրել։ Այմա լրջացի։ Ու զբաղվի Դավիթով։ Հեղով, գնացի։ Գնա։ Դավիթի մեջ կպինդա, բայց կկոտրեմ։ Իմ համար անհնարին բան չկա։ Գիտես, որ կորենին են սպանել։ Մարը նրանին քնել են։ Քնած են։ Ես կորենի հետ ռեստորանում է, երբ նրան սպանեցին։ Ով սպանեց։ Չգիտեմ, դիպուկը արեր, անսպասելի կրակեց ու սպանեց կորենին։ Դրա համար էիր ոստիկանություն գնացել։ Տարել էին, հարցաքննեցին ու բաց տվեցին։ Երբ զանգեցիր, ասացիր, որ ոստիկանություն ես գնում, մտածեցի եւ այ գործով են կանչել։ Ընդամենը կես ժամ առաջ համացանցում կարդացի Կորյունի սպանության մասին։ Մարիամն ու Անին վիճել են։ Ոչ, չեն վիճել։ Երկու անգամ միասին սեղան են նստել, բայց չեն էլ շփվում։ Ես ուզում եմ զայրանալ Մարիամի վրա, բայց դա չի ստացվում։ Գիտես, եթե Մարիամին տհաճ է իմ ներկայությունը, ես կարող եմ Անիի հետ ուրիշ տեղ հանդիպել և այստեղ այլևս չգալ։ Ես ամբողջ օրը տանը չեմ, իսկ եթե նրանք երկուսով մնան, կվիճեն, այնպես որ քո այստեղ մնալը շատ օգտակար կլինի նրանց համար։ Ես կարող եմ ամեն օր գալ, մնալ նրանց հետ, այնքան մինչև դու դայակ գտնես աղջիկների համար։ Չեմ ուզում ինչ-որ անծանոթ մեկին վստահել երեխեքիս։ Դու կարող ես մնալ այստեղ, վերևում ազատ ննջարան էլ կա։ Դու հրաշալի մարդ ես, Դավիթ։ Շնորհակալ եմ, որ այսքանից հետո Անիի կողքին մնալու հնարավորություն ես տալիս։ Ես էլ տանում եմ երեխեքի համար։ Պաշտոնապես Կարյոն ընդամենը մի քանի ժամ եղավ իմ հայրը։ Ծանր ես տանում նրա մահը։ Չէ, ոչինչ չեմ զգում, դատարկություն աներսում ու Սարման։ Սարմանում եմ, այդքանից հետո ոնց կարողացար հավատալ նրան։ Ավելի շատ ոչ թե հավատացի, այլ փորձեցի հասկանամ, թե ինչ կա մտքին, ինչ է ուզում հայրություն ճանաչի։ Դավիթը ասում էր, որ Կորյոնը ցանկություն ունեցել քաղաքականություն մտնելու։ Երևի հենց դա է եղել պատճառը։ Երևի չէ, հաստատ։ Այ հիմա հասկանում եմ, թե որն է եղել նրա նպատակը։ Կորյուն այն մարդկանցից չէր, որ մի օրում փոխվեր։ Նրա համար ամենակարևոր բաներն եղել են հարստությունը և փառքը։ Ինչի մարդն եմ ես, Արմեն։ Այդքան մտածեցի, բայց այդպես էլ չկարողացա հասկանալ, թե ինչ կա մտքին։ Հիմա հասկանում ես, չէ՞, որ անուղղելի տականք է եղել Կորյունը։ Նրա նման մարդկանց վերջը միշտ էլ դա է լինում։ Փառքն ու հարստությունը երբեք ոչ ոքի իրական երջանկություն չեն բերում։ Դե հիմա թող գնա ու վայելի իր հարստությունն ու փառքը, չէ՞։ Շոկի մեջ եմ, որ մնացածից հետո։
Պաստորն ինձ փորձում էր օգտագործել, որ քաղաքականություն մտներ, հա? Կորյուն էլ չկա։ Ու նրա մասին մտածելու կարիք էլ չկա։ Նենց որ ինքդ քեզ մի մեղադրի աննա։ Հա, Դավիթ ջան։ Մի եղավ։ Բարի գիշեր։ Նորա աղջիկ, բարե հաճեցիր, ժամը քանիսն է։ Սնցա ոտքերս ցավում, ինձն հոգնել։ Քեզ հետ եմ ժամին նայել ես։ Հատուկ ուշեկա մտածեցի քնած կլինես, ձենդ չեմ լսի։ Որտեղից ես գալիս։ Ընկերուս տանը։ Որ ընկերուհուդ։ Քեզ մեկ չի դոնարա, ընկերուս տանը։ Չէ, մեկ չի։ Ասա, որ ընկերուհուդ, որ զանգեմ, հարցնեմ։ Վայ, դոնարա, գնա քնի էլի։ Գնա քնի, թող հանգստանամ, առանց հետ էլ վրես վիճակ չկա։ Լսի, դու ցնդել ես։ Ամուսնացած կին ես։ Գիշերվա հազարին ես տուն գալիս, հարևաներիցս որ տեսնեն, ինչ կմտածեն։ Լսի, ես թքած ունեմ քո հարևանների վրա էլ, ինչ կմտածեն էլ դրա վրա էլ։ Ոչինչ, մի օր մեկը կհասնի Դավիթի ականջին, այն ժամանակը տեսնեմ, թքած ունես թե չէ։ Դավիթը դեռ 9 տարի բերդից դուրս չի գալու, նենց որ… Դավիթը բանտից դուրս է գալու, ու քեզ սատ կացնի։ Վայ, դոնորա, ինչ կլնի, դու իմ մասին մի մտածի, հա։ Ես երեխու ու Դավիթի համար եմ անհանգստանում, որ քեզ սատ կացնի, Դավիթը բանտ անստելու, ու երեխը մեծանալու է առանց ծնողների։ Լավ էլի, այդ ժամանակ արդեն մեծ կլինի, տատու թոր ջանք ասեք, ջանքը լսեք, իրար հետ կապրեք։ Դու մայր չես, դու մայր չես, երեխոն թողել ես տակության մեջ, հեղճերեխ եմ վարվում, ու գնացել ես սև ջահանդամը, գիշերվա չորսին հեկել ես տուն, որ ինչ… Նենց չանես, որ էլ ընդհանրապես տուն չգամ, եղավ։ Բա, իբր վախացրիր, դրադը քաշի ու գնա, լիրպ։ Դոնարա, հերիքա հաճաս, հերիքա։ Շունը դու ես աննորմալ, դու վերջին ձերքով ես գնալու։ Ես էր ուզածըդ, հա։ Ես զիբիլներն էլ վերջում։ Սրան կտարվեր ասիր, հիմա ես ինչ անեմ, ոնց անեմ, դարը, դե արի ու սրա սանձերը քաշեմ, ախ, աստված, ես ինչ պատեշեր, ես ինչ պործակեր։ Ինչի վերադարձար, ինչի… Մի քանի ժամ չեմ տեսնում, քեզ արդեն ասցնում եմ կարոտել։ Ես էլ… Արի միասին ապրենք աննա։ Չէ, Արման, ես առանց ամուսնանալու նման բան չեմ անի։ Արի ամուսնանանք, Դավիթ ինձ բարձր աշխատավարձ է տալիս, բնակարան կվարձեմ, մնացած բոլոր ծախսերը կհոգամ։
Արման, Դավիթը, Տիկին Դոնարան, երեխաները, մեզ հարազատ մարդիկ սկի մեջ են, իսկ դու խոսում ես ամուսնանալու մասին։ Ես վստահ եմ, որ նրանցից ոչ ոք դեմ չի լինի։ Ու ես ամուսնության մասին եմ խոսում, ոչ թե արսանիքի։ Չգիտեմ, Արման, մտածում եմ, որ դա ժամանակը չի։ Իսկ ես մտածում եմ, որ ժամանակն է։ Մենք սիրում ենք իրար, կամուսնանանք ու երկուսով կապրենք։ Մտածելու բան չկա աննա, նրանց կյանքում էլ ուրախություն կլինի ու դուրս կգան սկից։ Մտածելու բան չկա, հավատա։ Ախր Արման, ասա հա աննա, սիրում ես չէ ինձ։ Անբացատրելի շատ։ Ես էլ քեզ, ժամանակ կորցնելն անիմաստ է։ Համաձայն եմ։ Հելո աղջիկ, ես ինչ գործ ունես ծառերի տակ։ Չես ուզում ինձ ես համակրելի երիտասարդի հետ ծանոթացնես։ Հիզուր ես եկել, այս անգամ Տիկին Դոնարան քեզ հաստատ ներս չի թողնելու։ Ես Նորան եմ, իսկ դու։ Արման։ Շատ հաճելի է Արման։ Հասցրել այ մասին պատմի արդեն աննան։ Նորա, այս անգամ ինչ ես եկել։ Մենք ես երեք բացատրեցինք, չէ՞, որ քեզ ոչինչ չենք ասելու։ Ես ուրիշ գնալու տեղ չունեմ։ Դրա համար ստիպված ես համակերպվել իմ ներկայության հետ։ Ու ինչ կլինի, քեզ չվերաբերող հարցերին մի խառնվի, էլի։ Ի դեպ, տղաների հարցում վատ ճաշակ չունես։ Պաստորեն Դավիթի կինը ինքն է։ Հա, ճանաչում էիր։ Դավիթը ասել էր իր մասին։ Հարման ահավոր տիպն է, պետք է տեսնեիր, թե երեք ինչեր էր անում, հաստատ կապշեիր։ Հիմա արժի Տիկին Դոնարային իր հետ մենակ թողնել։ Տիկին Դոնարան չի թողում, որ ես իր հետ շփվեմ։ Եթե գնամ տուն, ասելու եմ մտիսենյակը դուրս մի արի։ Իսկ ինչ անենք աննա։ Չգիտեմ Արման, իսկապես չգիտեմ։ Ես գտա Դավիթի տունը։ Գնացի հարևաններին ասեցին, որ հենց այսօր տեղափոխվել են, ահագին էլ սպասեցի, գիտես, մոտ մի երկու ժամ։ Բախտը բերել է, որ Դավիթին չես տեսել։ Ճիշտն ասա Դոնարա, դու ես իրան ասել։ Դու ասել ես, որ ես էստեղ եմ, ինքը դրա համար է տեղափոխվել, հա։ Ինչ ուզում ես, ոնց ուզում ես, մտածիր։ Ոչինչ, այն տունը գտա, չէ՞, սա էլ կգտնեմ։ Դա ընդամենը ժամանակի հարց է, Դոնարիչկա։ Խելոք պահի քեզ։ Իմ տամը չծխես։ Եթե չես ուզում կռվենք, հանգիստ պահի քեզ։ Ի դեպ, դուրս են, Աննային հանդիպեցի, ինչ-որ տղայի հետ կանգնած էր, հետ իր ընկերն է, թե ուղղակի ժամանակ անցկացնում հետը։ Աննան քեզ նման չի, դու նրան քո արշինով մի չափիր։ Չէ, ոնց հասկանում եմ, ես գիշեր թեժա լինելու, քան նախորդը։ Ես ասեցի իմ տամը չծխես։ Դոնար, մի համբերությունս հատի քեզ հանգիստ պահի։ Չէ, սրանից պրծում չկա։ Ես չէի ուզում Դավիթին զանգեի ու ասեի, որ եկել է, բայց հիմա հասկանում եմ, որ միայն Դավիթը կարող է սրան դուրս շպրտի իմ տնից, միայն Դավիթը։ Պետք է զանգեմ, զանգեմ Դավիթին ու խնդրեմ, որ նույնիսկ շուտ գա։ Հեռախոսս դուրս։ Կարող է գիտես, ես անխելք եմ, չգիտեմ մտքիդ ինչ է։ Քեզ ասում եմ, հեռախոսս ինձ դուրս։ Չէ։ Նորա աղջիկ, հեռախոսս դուրս, ես կարող եմ Աննայի հեռախոսով խոսել։ Ես էլ Աննայի հեռախոսով կզանգեմ։
վերնգի հանգիստ տեղդ։ Աննորմալ պարար։ Ներս կմտնես գլուխդ կկովաս։ Սենքը հաստատ կզանգի Դավիթին, իդ նկկա Սախարան կանի։ Մարիամը, իմ միակ փրկությունը Մարիամնա։ Մարիամ, Մարիամ, ուր ես Մարիամ։ Ինչի ես զանգում ես ժամին։ Ով է Մարիամ զանգում։ Հատար։ Տատիկը չի Մարիամ, քո մայրն է։ Ես վերադարձել եմ Մարիամ։ Իմ մայրը։ Մայրը։ Հա։ Քո իսկական մայրն է։